Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Նորից, ի դեպ, նաև այս հանգամանքն են, որովհետև իրանք շատ կարևոր հանգամանք ա, մենք հետո էլ եմ ասում, քիչ ավելի մանրամասն դրան կանդրադառնանք, պատահական չեմ էլի այդ ասում, որովհետև Միքայելը և Դավիթը միշտ իրար հետ են լինում, դե և դա որոշակիորեն պայմանավորված է նաև Դավիթի առողջական վիճակի։ Պահման վայրում միասին են, թե առանձին են պահվում։ Իհարկե առանձին են։ Իսկ դուք ՆԳՆ-ից կամ ոստիկանությունից կամ, օրինակ, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից այցելել էին, ներկայացրել է կամ իրենք պահանջեն պատասխան, թե ինչու ներքին գործերի նախարարության ոստիկանությունը նման կերպ տղաներին բերման ենթարկեց։ Այսինքն նրանց չէին եկել ասել ներկայացեք ոստիկանություն, որ հրաժարվել էին։ Չէ, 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 այստեղ հրաժարում չկա, ինչու նման կերպ, ուրեմն երբ որ ես ինքս տեսանկարը հանում էի, թե ոնց են երեխաներին մտցնում կենտրոնի բաժին, քանի որ պարզ ա, չէ, մենք օրվա մեջ քանի անգամ ենք տեսնում այդ կադրերը, հա, ոստիկանը նենց լավ պատասխան տվեց։ Մենք էլ ենք նկարում։ Իսկ նկարում են, թե արդեն այդ ում համար են նկարում և ինչի համար ա, կարծում եմ, էս էլ ա պարզ, սա ինչ որ անձի համար ա։ Սա ուղղակի մեր պետությունը լծված ա ինչ որ անձի, այն որ ասում ա, բավարարելու համար, հոգեբանական իրա, այո։ Երևի։ Երևի։ Բայց պետք չի այդ ամեն ինչը անել և կայանալ 18 տարեկան երեխաների հանդեպ։ Լավ, քանի անգամ կամ քանի դեպք գիտեք, մեկ օրում մենք ունենք 18 տարեկան երեք երեխայի նկատմամբ նույն գործելաոճը։ 18 տարեկան երեք երեխա հայտնվել են ԶՊՎ-ում, որովհետև ուղղակի հայտնվել են մի վայրում, որտեղ հայտնվել է կոնկրետ այդ անձը։ Ինչ որ սենց այս ամեն ինչը, հա, ինքը շատ վտանգավոր, ինչ որ նախադեպ ա, վտանգավոր բան ա սերմանվում հիմա, ուղղված երեխաների դեմ։ Պետք չի այդ երեխաներին խառնել, ես չգիտեմ, դա քաղաքական ա, քարոզչություն ա, ինչ քարոզչություն, չեմ հասկանում, ծաղկազարդը, ինչ քարոզչություն, ինչ քաղաքականություն, ժողովուրդ, քաղաքական գործունեության մասին։ Ծաղկազարդը դա քաղաքական, ասենք, կարա քաղաքական թեզի մեջ տեղավորվի, ոչ պետական, ոչ պաշտոնական կիրակի օրով եկեղեցում ծաղկազարդի արարողակարգ։ Սա շատ իրականում շատ վտանգավոր նախադեպ ա սրանով ստեղծվում։ Եկեք մտնենք, դուրս գանք էլի։ Չէ, մենք չենք ներկայացնում, իմ ունեցած տվյալներով այլ փաստաբան ա, երևի հեսա պարզ կդառնա։